Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ Սյունիքում ոչ թե սահմանազատում է, այլ առայժմ միայն տեղորոշում, որ ստեղծվեն անվտանգության երաշխիքներ։ Չնայած ընդդիմադիրները ծրագրում էին արգելափակել կառավարության մուտքերը, գործադիրի նիստը տեղի ունեցավ։ Եղանակը բարդացրել է որոնողական աշխատանքները, պատերազմի ավարտից հետո հազարից ավելի դի է դուրս բերվել ռազմաճակատից, այդ թվում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներից։ Կաթոլիկ աշխարհը տարվա գլխավոր տոնը նշում է խիստ սահմանափակումներով, կորոնավիրուսը լայն թափով տարածվում է։